Օրը բարի է, թանկագիներս։ Սա այն օրն է, որ Տերը ստեղծեց։ Եկեք ցնծանք, ուրախանանք, ապրենք, ջերմեռանդ լինենք մեր կյանքի բոլոր օրերը, թող այն զարգանա մեր կյանքում, ամեն բաները, ամեն ընթացքը լայնանա։ Շարունակում ենք Ծննդոց 1:24-ը, Տիրոջ արարչագործությունը։ Եւ Աստված ասեց. «Երկիրը շնչավոր կենդանի անե իր տեսակի պես, անասուններ եւ սողուններ եւ երկրի գազաններ իրենց տեսակի պես»։ Եւ այնպես եղավ։ Եւ Աստված երկրի գազանները ստեղծեց նրանց տեսակի պես եւ անասունները իրենց տեսակի պես եւ գետնի բոլոր սողուններն իրենց տեսակի պես։ Եւ Աստված տեսավ, որ բարի է։ Ամեն։ Աստված ստեղծագործող Աստված է, ինքը կենդանական աշխարհը ստեղծեց, սիրելիներս, եւ Աստված տեսավ, որ բարի է։ Ինչու՞։ Որովհետեւ Աստված ստեղծեց մեզ համար այն։ Մենք ապրում ենք նաեւ Եվրոպայում, տեսնում ենք, չնայած ամենուրեք, ամենտեղ ինչքան են մարդիկ կենդանիներ սիրում, իրանց տունը պահում են, կատուներ, շներ եւ այլն, վայելում են, ապրում են, վերապրում են։ Մի խոսքով, Տիրոջ հրաշագործությունը հրաշալի է։ Նաեւ նա ստեղծեց մենք, որ ուտենք ու վայելենք Աստծո ստեղծածը, ամեն բանը բարի է եւ գոհությամբ այն վայելում ենք, այն ինչ որ ստեղծել է Աստված, մենք ուտենք ու վայելենք։ Տերը օրհնի ձեզ։ Եւ Աստված տեսավ, որ բարի է։ Ուրեմն մենք էլ տեսնենք, որ ամեն բան բարի է, այն ինչ որ Աստված ստեղծել է։ Լավ օր ձեզ, թանկագիներս, բարի օր ձեզ։ Օրը բարի է։